Նոյեմբերի 19-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կշարունակի գտնվել հարավ-արևմուտքից ներթափանցող տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք մինչև ամսվա վերջին օրերը կմնան մեր տարածաշրջանում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ հանրապետության ողջ տարածքում անպամացության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին Լոռիում, Տավուշում և Սյունիքում կբարձրանա ևս 2-ից 4 աստիճանով, մնացած շրջաններում էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է գրանցվելու հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը կդիտվի 2-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում այս գիշեր պետք է սպասել 3-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն։ Նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 3, ցերեկը 13-ից 16 աստիճան տաք է։ Գեղարքունիքում գիշերը կդիտվի 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 11-ից 14 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը կգրանցվի 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 15-ից 18 աստիճան տաք է։ Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 15-ից 19 աստիճան տաք է։ Տավուշի ցածրադիր գոտում գիշերը 2-ից 6, ցերեկը 17-ից 20 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 4-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն։ Նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 4, ցերեկը 13-ից 17 աստիճան տաք է։ Արարատի նախալեռնային հատվածներում գիշերը կդիտվի 0-ից 3, ցերեկը 14-ից 17 աստիճան տաքություն։ Ցածրադիր գոտում գիշերը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 16-ից 19 աստիճան տաք է։ Արմավիրում գիշերը 0-ից 2 աստիճան ցուրտ է, ցերեկը 16-ից 19 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր պետք է սպասել 3-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն։ Նախալեռներում գիշերը 0-ից 3, ցերեկը 16-ից 19 աստիճան տաք է։ Սյունիքի լեռնային գոտում գիշերը սպասվում է 3-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն։ Նախալեռներում գիշերը 0-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 13-ից 16 աստիճան տաք է, և հովիտներում գիշերը 3-ից 7, ցերեկը 17-ից 20 աստիճան տաքություն է։ Երևանում սպասվում է առանց տեղումների օր, գիշերը կդիտվի 1-ից 3, ցերեկը 16-ից 18 աստիճան տաքություն։ Սրանք են եղանակային վերջին վերլուծությունները և կանխատեսումները, կհանդիպենք վաղը։